ժամկետային զինծառայության հետ կապված նոր փոփոխությունները, ակնկալվող փոփոխությունների մասին։ Դրա հետ կապված դուրս մտահոգություններ կան, որ սրանով իշխանությունները հնարավոր է մեր կանոնավոր բանակը ոչնչացնեն, որովհետև 5 տարին մեկ երամսյա ժամկետով պարզապես մանկապարտեզի կվերածվի բանակը, եթե որևէ մեկնաբանություն սա տակ, շնորհակալ կնեմ, շնորհակալություն։ Ես ընդհանրապես խնդրում եմ որևէ գաղափար, երբ այն բարձրաձայնվում է, չներկայացնել որպես հաստատված ծրագիր։ Տարբեր գաղափարներ կարող են բարձրաձայնվել, աշխարհում կան տարբեր, ամենատարբեր ձևի բանակներ, տարբեր տևողությամբ ծառայության, տարբեր ինտենսիվությամբ, տարբեր ինտերվալներով ծառայության։ Ես մա օրինակներ չբերեմ, երբ մի գաղափար ընդհանրապես մի գաղափար բարձրաձայնվում, ես խնդրում դա չդարձնել հաստատված ծրագիր, որը հենց վաղը պետք է կառավարությունում հաստատվի ու արդեն քննարկենք դա նպատակահարմարա թե չէ։ Դա մի գաղափար է, որի դետալները կարող են փոխվել եւ ինչի հետեւանքով ընդհանուր բովանդակությունն էլ կարող է փոխվել, եւ այդ մասին դեռ շատ վաղ է խոսել, դա դեռ շատ վաղ ու աշխատանքային քննարկում է, որը բարձրաձայնվել է ու նաեւ հանրային այսպես քննարկում ծավալելու նպատակով, հա, ինչ վերաբերում է, այո, վարչապետի կողմից, Անի ջան, այո, այո, այն բան կողմից պիտի բարձրացնվի, վարչապետի կողմից, որպեսզի նաև քննարկում ծավալվի, մարդիկ կարծիքներով, մասնագետները, փորձագետները, ամենա դա արդեն ձեր, դա ինքը Ռիփսի մեջ, դա ձևաչափի մասին դետալ է, որտեղ այդ թվերը կարող են եւ փոխվել։ Դուք ընտրությունների ընթառաջ մեր քաղաքական ուժը, ինչպես նաեւ ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը հուսամ հանդես են գալու նախընտրական ծրագրով։ Այդ ծրագրում բնականաբար նաև հղում է արվելու, անդրադարձ է արվելու անվտանգային հարցերին, բանակաշինության եւ այլ հարցերին։ Երբ կլինի այդ ծրագիրը, արդեն կհրապարակվի այդ ծրագիրը, ծրագրի հետ կապված հարցերը կխնդրեմ այդ ժամանակ ուղղել։